Բարև ձեզ, 24 TV-ին շարունակում է իր աշխատանքը, հյուրընկալել ենք ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանին։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Պարոն Նահապետյան, Փաշինյանը իր ասուլիսի ընթացքում դուք շատ եք քննադատել, որ այս գեոքաղաքական պրոյեկտ էր, եկել էին ի սկզբանե, որպեսզի հանձնեին, կոնյունկտուրա փոխվի եւ այլն եւ այլն։ Բառացի մեջբերում եմ, եթե Ղարաբաղ տվող լինեինք, ձեզ ասում, պատերազմ չէր լինի, ամեն ինչ կանեինք, որ խաղաղ լիներ, հա, անկիստ մեր գործը անեինք։ Նենց որ շերիկ ա մեզ ասեք, եկել եք Ղարաբաղը տակ։ Պայքարեցինք, կրվանք։ Եվ հարցեք։ Հետևաբար դուք ձեր վերլուծության մեջ սխալ եք եւ պետք չի մարդուն ասել, որ եկել են Ղարաբաղը տալու։ Ուրեմն ինքը այնտեղ հայտարարությունների մասն էլ է ասում զուգահեռում, որ մեզ գնահատում են, որ իբր ինչ հայտարարություն արել, դրա համար պատերազմ եղավ։ Այո։ Ուրեմն ձեզ ասում, որպես նաեւ զինվորականությունից քիչ թե շատ հասկացողն է։ Որից է երկիր, մեկ այլ երկրի դեմ պատերազմ սկսում է, երբ իր մի քանի գերատեսչությունները, հետախուզությունը, դիվանագիտական աղբյուրները, ռազմական ներկայությունը գնահատում են, որ տվյալ երկիրը, եթե պատերազմի մեջ մտի իրենց հետ, ապա ամենայն հավանականությամբ կպարտվի։ Դա գնահատման տասնյակ չափորոշիչներ կան։ Ուրեմն Ադրբեջանը ռազմական գործողություն, ընդ որում կարող է եւ գնահատեն եւ սխալվեն։ Ես օրինակ եմ բերում, եթե նացիստական Գերմանիան եւ իր առաջնորդը իմանային, որ այդ պատերազմը խորհրդային միության դեմ ավարտվելու է մայիսին Ռայխստագի վրա դրոշ բարձրացնելով, վստահաբար իրանք օրինակ 1942 թվականին միգուցե պատերազմը կանգնեցնեին այնքանը, որքանով Եվրոպան նվաճված էր եւ խորհրդային միության մի մաս, ասենք, Բելարուսյան հիմնականում Ուկրաինան վերցված էր, ասենք կանգնեցնեին բանակցություններ կնային, չէ՞։ Եվ հետեւաբար պետությունը ինքը գնահատում է այն երկրի ռեսուրսները, պատրաստվածությունը պատերազմի եւ որ դրանից է իր մոտ 100%-անոց գնահատական տիլ, 99-ը չէ, 100%, որ ինքը հաղթելու է։ Իհարկե այդ 100%-ը վերջում կարող է իր համար շատ ցավոտ լինի, ինքը պարտվի, բայց այնուամենայնիվ ինքը ելնում է իր գործողությունները սկսելու համար որպես հիմք հավերցնում այդ գնահատականները, ասում մի քանի տասնյակ չափորոշիչներ կան գնահատման։ Հիմա Ադրբեջանը հարձակվեց Արցախի վրա, երբ որ ինքը վստահաբար գնահատել էր, որ հաղթանակը աներկբա իրենն է լինելու։ Ինքը սկզբունքորեն կարող է եւ սխալվեր, ասեմ ինչի համար։ Որտեղ են գործողությունները, որ իրենք նախատեսել են, որքան ես եմ հասկանում, դա պետք է լինեն ու առավելագույն մի շաբաթ 10 օր, այսինքն ճեղքում էր ապահովում հայկական կողմի մոտ խուճապ, նահանջ եւ ասենք ադրբեջանական բանակը մտնում էր Ստեփանակերտ, օրինակ։ Երբ որ առաջին, երկրորդ, երրորդ, չորրորդ օրը իրենք, ասենք, 2 օրվա, 3 օրվա մեջ մոտ 30-40 կիլոմետր ճեղքում ունեին, ճեղքում չեղավ որևիցե ուղղությամբ, ավելին մենք նահանջ ունեցանք մի քանի կիլոմետր, ոչ ավել, ոչ պակաս։ Հետեւաբար Ադրբեջանի պլանները բլիցկրիգով կայծակնային պատերազմ հաղթելու չեղավ։ Իրանք անցան պլան B-ին, հա, այսպես ասենք։ Բայց խնդիրն է, որ այդ 3 տարվա ընթացքում եւ ես հրապարակավ ասել եմ Փաշինյան Նիկոլի կառավարությունը եւ անձամբ ինքը եւ իր քարոզչա մեքենան ամեն ինչ անում է, որ մեր երկիրը անպատրաստ լինի պատերազմին։ Մի շարք պարամետրեր։ Օրինակ, շատ արագ եւ մեծ բարբերականությամբ փոխում է պատասխանատու անձանց ԱԱԾ-ում, բանակում, զինված ուժերում։ Փոխել էր։ Հիմա նշանակում են գշեի։ Ուրեմն նշանակում են մարդկանց, որոնք այդ գործի մեջ 0 գիտելիք, 0 փորձառություն, 0 արդյունք, ԱԱԾ-ին եւ բանակին։ Պատերազմող Արցախում հրամանատար է նշանակվում ոչ համազորային կրթությամբ եւ փորձառությամբ անձ։ Խոսքը Ջալալ Հարությունյանի մասն է։ Նա հրետանավոր է։ Հրետանին ինքը զորատեսակներից մեկն է։ Համազորային ինքը երբ որ ամբողջ զորատեսակների կառավարումը կարող է իրականացնել։ Այսինքն կադրային քաղաքականությունը սխալ է եղել։ Արագ օրինակ ասենք ազգային անվտանգության ծառայություն, հետախուզություն, հակահետախուզություն, պետեր թաշկինակի նման փոխվում էր, նույնը նաև ԱԱԾ-ի պետ։ Այս բոլորը շատ արագ եւ ինտենսիվ կերպով բացասաբար էր անդրադառնում։ Հաջորդը, փաստեր եմ ես բերում, որ ինքը այս 3 տարվա ընթացքում այդ
պարտությունը նախապատրաստվել է, ինքը գիտակցել է թե չէ, դա թող դատարանը գնահատի, ես չեմ ուզում գնահատեմ։ Ես իմ գնահատականը տվել եմ հրապարակը, բայց ես փաստեր եմ բերում։ Հաջորդը Ադրբեջանը 2016-ի ապրիլյան ռազմական գործողությունից հետո ինտենսիվ սկսեց անօթաչու թռչող սարքեր գնել Իսրայելից, կամիկադզե եւ հետախուզական, հետո Թուրքիայից գրոհային։ Այդ զինատեսակներին սովորաբար հայկական կողմը միշտ համարժեք չեզոքացնող զինատեսակ էր գնում։ Եվ որքան ես գիտեմ 2017-ին պլանավորված էր որ 18-ի սկզբից $100 միլիոն վարկի դիմաց պետք է գնվի ռեփ եւ հոպ միջոցներ, որոնք չեզոքացնելու են Ադրբեջանի անօթաչու թռչող սարքերի այդ առավելությունը օդում։ Այդ $100 միլիոն Ռուսաստանից պետք է վերցնենք եւ սկզբունքորեն գնվել Կրասուխա եւ Պանցիր, մեկը ռեփ, մեկը հոպ միջոցա։ Տորերը գնվեց քիչ քանակի, մեծ քանակ պիտի գնվեր, չգնվեց։ Հիմա այսինքն 18-ին ինքը եկավ եւ իր իշխանությունը որոշեց, որ չի գնվելու սա եւ բյուջեի հաշվին, ասում եմ բյուջեի մեր ռազմական ծախսերի հաշվին գնվեց ինքնաթիռներ, որոնք պատերազմի ժամանակ զրո մասնակցություն։ Հիմա ես երկու չափորոշ ասի, այսինքն կադրային քաղաքականություն ասի եւ հակառակորդի զինական առավելությունը չեզոքացնելու համար համարժեք զինատեսակներ գնելու իր վարած քաղաքականություն, այսինքն ինքը իրականում արել է քայլեր, էլ չեմ ասում բարոյական վիճակ, չեմ ասում որ մեր տղաները առ-ոչինչ են զոհվում, հա, չեմ ասում լարում են ժողովրդի մեջ խավերի շերտերի, այսինքն այս բոլորը նախադրյալներ են, որտեղ հակառակորդը գնահատում է։ Եղավ պատերազմը, պարտվեցինք պատերազմը։ Այնպես որ իր այդ կրուտիտը չի անցնում, որ ասում է եթե ես տվող լինեի։ Մոռացել է ինքը, հավանաբար հիշեցնեմ, ուրեմն անկախության օրվա հետ կապված էր, մեծ ճոռոն բառեր էին ասում։ Տարածաշրջանում ամենահզոր մյուս ղեկավարները ասում են մեր երկինքը փակված է Արայք Հարությունյանը։ Այսինքն այս մարդիկ մտածում էին, որ բանակում ելակ, դոլմա, հա, պոտնոսով բերել, այս բաները փոխելով, ըստ իրեն սպիտակեղենը, զինծառայողները, վատնա եւ այլն, այս փոխելով բանակը հզորանում է։ Դե թշնամու համար այս կարգի ղեկավարը նվեր է, որտեղ բանակը առարկայապես չի հետաքրքիր Արայք Հարությունյանը Արցախի նախագահ, ասում Արցախի օդը փակված է, չգիտի որ փակված չի, թե գիտի հատուկ անում։ Այդ իրեմ դե հարցնում։ Լավ, տեսնեմ կհարցնեմ։ Պարոն Նահապետյան, տեսեք ինչ է ասում Փաշինյանն, ասում է հարց են տալիս, ասում են ինչու լավ մի տարվա ընթացքում հետ պատերազմյան этаպում ճանապարհները չեք կառուցել եղբայր եւ առաջնագիծը չեք կահավորել։ Ինչ է պատասխանում, պատասխանողակի հանճար եղա, ասում վատ է։ Ուրիշ բան ասեմ, կոնկրետ այդ ձեր դիտարկման հետ կապված։ Ասում է 92-ին ԱՊՀ որ ստեղծում է, այդ քարտեզները բաները այն ժամանակ ճշտվում են, չէ, սահմանները։ Հայաստան, Ադրբեջան, ամեն մի միլիմետր, այդ միլիմետրը մի 4-5 անգամ կրկնեց, չէ։ Սովետական Հայաստանի միլիմետրը։ Հա, սովետական Հայաստանի։ Դա էլ է դա, միլիմետր։ Դե հիմա բան այլ է, այտենց։ Չէ, կներեք, причем тут սովետական Հայաստան։ Հիմա ես ուրիշ բան եմ ասում։ Օրինակ, ինքը ասում է, փաստորեն մենք գիտենք, չէ, սահմանները։ Հիմա պատերազմից հետո գիտենք։ Այդ նշանակա, որ օրինակ, քանի որ միլիմետր գիտեր, ինքը օրինակ գիտեր բնականաբար նոյեմբեր 9-ից հետո 20 թվականի գիտեր նաև Գորիս Կապան այն ճանապարհատվածը, որը մերը չէր, ճիշտ է։ Չէ, դե ասել է Սյունիքում զորքերը հետ քաշելուց մի վարքյան։ Հիմա ինքը այդ ոնց է, տարածքին ասեց Ադրբեջանն է։ Այն գյուղի անունն էր, բնակավայր տվեց եւ այլն։ Հաջորդը ճակատեն հետ կապված 6 գյուղ հիմա բլոկադայի մեջ է, մեծ հաշվով բլոկադա է։ Դες բան չկա ըստ Փաշինյանի։ Հիմա ասելով չի։ Ճանապարհ շրջանցող չի կառուցվել։ Մի գյուղի հետ է կապված, այն գյուղի ճանապարհը շատ վատ է, ամեն մեքենա չի գնա, այդ հələ նոր որ անձրևներ, այսօր ջունը դրեց հարցա, ոնց է լինելու։ Բարձր անցորողականություն մեքենաները միայն կարող են գնալ։ Հիմա ասածս ինչ է, քանի որ ինքը ասում է ես գիտեի ամեն մի միլիմետր խորթային Հայաստանի քարտեզի, հետաբար դու գիտեի նաև այն տարածքները, որ Ադրբեջանն էր, ես էլ ասում ինչու շրջանցող ճանապարհ մի տարվա ընթացքում չես կառուցել, վերջին պահին Ադրբեջանին հանձնում ես, հետո նոր ես սկսում կառուցել։ Իսկ գիտեք խի, ինչու։ Չէ՞ որ հարցս տրամաբանական է, չէ՞։ Ոչ թե դու գիտես դու կառուցես, որտեղ երբ որ սկսես շրջանցող ճանապարհներ կառուցել, ժողովրդասերել չհասկացես, կարող է տարածք ես հանձնում։ Իդեպ միտես դեպքի բացահայտում եղավ եւ իր համար կարծում դաս եղավ։ Տիգրանաշենի հայտնի Քյարքի մոտ, երբ որ միջպետական ճանապարհը ասֆալտ այդ հատվածը չէին արել 18-ին, 19-ին չէին արել, չէին ասֆալտ պատապել, որտեղ իրենք գիտեին պատերազմ ալնելու։ Գիտեին, որ այդ տարածքը
որ հայկական կողմը պարտվելու է եւ այդ տարածքը հանձնվելու է ինչու դրա վրա իդեպ մի կիլոմետր ասֆալտ անելու համար ամենաբարձրորակ բոլոր պարամետրեր պայելով շատ թանկ հաճուկ է մի քանի $100,000 բանա ծախսա մի կիլոմետրի վրա եւ հետեաբար դու երբ որ չես անում բայց դու գիտես որ հանձնելու ես վերջում գալիս է ինչպես ասում են իր ընկալումներով կրուտիտի ժամանակը եղբայր շրջանցող ճանապարհ հիմա նույնը իդեպ ասեմ շուտով Տաուշին կարող է հասնի Հիմա ինքը գիտի չէ Տաուշում, որը որից հետո է, քարտեզները տվել են, ինքը գիտի ինչ պիտի հանձնվի կամ ինչ պիտի չհանձնվի։ Բա ինչու հիմա շրջանցող ճանապարհները չի կառուցվում։ Որտեղ որ բան շրջանցող ճանապարհը կառուցել, ժողովուրդը բարձրացան ասել է չհասկաց, այս տարածքները գյուղերը հանձնում ես բնակավայրերը։ Դա ման ինքը չի անում, ինքը մեր ժողովրդին կատարված փաստի առաջ է կանգնացնում։ Կատարված փաստի։ Այդ կատարված փաստը Սևլիշն էր։ Պարզում է, որ այդ 41 կիլոմետր քառակուսին, որի մասն ասում է, դա նոյեմբերի 9-ից հետո է եղել։ Այսինքն Ադրբեջանը 41 կիլոմետր քառակուսի վերցել է։ Մի անգամ լսել եք, որ 41 կիլոմետր վերցել է։ Այդ ի՞նչ է, Սևլոչի շրջակայքն է 41 կիլոմետր, չէ։ Այսինքն դու տարբեր տեղեր տվել ես, բայց դրա մասին չես բարձրաձայնել։ Միակ եղավ այդ Սևլոչի շրջակայքում վերջում ասես դե 30%-ի համար էս կռիվ չմանի։ Այսինքն ասածս ինչ է, ինքը տալիս է կամ կռվով, օրինակ Երևան, Սիսիան, Գորիս, Մայրուղին, ավտոմայրուղին։ Այն երկու բարձունքները, որտեղ մենք կռվով տվեցինք, չէ՞, հանձնեցինք, պարտվեցինք այդտեղ։ Այդ ճանապարհատվածը հիմա կրակի խոցման ներքո է։ Ինքը փաստի առաջ է կանգնացնում, որ սա Ադրբեջանն է։ Ճակատերի մոտ առանց կռվի է տվել, ադրբեջանցիներին թույլատվել եկել մաքսակետ են, բուդկա են, հայտնի մտքի գիգանտ կա ազգային ժողովրդում մի հատ բուդկա են էլի դրել։ Այդ բուդկայից հետո հաջորդ օրը զինուժ եկավ նստեց։ Այսինքն կա տարածք, որ ինքը առանց կռվի է հանձնում։ Բայց որպեսզի այդ հանձնելը ինքը հիմնավորի, որ իրականում ինքը չի հանձնել, վերջում ասելով դա խորթային տարածքեր, թե բա ինչ անեի։ Իդեպ ասեմ, որ Հայաստանի մի մասը որ հանձնի Փաշինյան Նիկոլը, օրինակ մեր հարգարժան լրագրող Արտակը կարծնի, պարոն Փաշինյան, բայց Հայաստանի մի մասը տվեցիք։ Բա ոնց կլինի սենց, չէ՞ ասենք։ Գիտեք ինչ է պատասխանելու։ Ինչ է պատասխանելու։ Իր կրուտը ասելու է, Արտակ ջան, հոլորի չի հանձնի։ Պարոն Ապետյան, տեսեք, Արցախում պատերազմներ այնտեղ կրվանք։ Հիմա Պուտինն ասեց, այսինքն նոյեմբերի 9-ը, որ ում զորքը որտեղ կանգնած է, այդտեղ պիտի մնա տղեկ, վերջ։ Մենք մեզ ով է ստիպում, Փաշինյանին Ալիևն է ստիպում, որ այնտեղ Գեղարքունիքից էլ, Երասխից էլ, Սիսյանից էլ, Ջերմուկից էլ Ռուսաստանի վրա մեղքը բարդել է, ինչպես անում են ԿՊ-ից։ Բայց քեն գնատու ստիպում են։ Ով է ասում։ Փաշինյանը պետք է ասի։ Ով է Փաշինյանին ասել, Սյունիքի թիկունքը մերկացու։ Կուբատի Զանգելյան զորքերը 25 կիլոմետր խի հանեց։ Հանեց, որ այս Սյունիքը վերցնեն։ Հանեց, չէ։ Հրաման ինքն է տվել։ Ով է իրան, հա, ինքը ասես, որ ես եմ անել։ Ով է ստիպում։ Երեք է 10 անգամ ասում հարկադրանքի տակ հղան չի գնալու բանի, որևէ ստորագրության, որևէ գործընթաց։ Ում ես ասում։ Օրինակ այդ Եթե չեն ստիպել, այսինքն Փաշինյանի երազանքն է Սյունիքը տալ։ Կուբատի Զանգելյանը եւ Գորիս Կապան այդ հատվածը։ Օրինակ այդ բարձվեց լրի պատամամբ մի հուշագրի մեջ ամրագրված էր։ Գրված էր, որ դա հանձնվի այդ հուշագիրը պատամամբ հայտնում է Հրանտ Բագրատյանի նախկի վարչապետի ձեռքին։ Նշված այդ կետերով կար։ Որի մասին իդե Փաշինյան Նիկոլը եւ օրվա իշխանությունները չէին ասել, չէ՞, ժողովուրդ չգիտեր։ Մենք էլ հարցնում ենք, ինչի հիման վրա էս ամեն ինչը հանձնում։ Որն է փաստաթուղթը նոյեմբերի 9-ի մեջ չկա նման։ Մովսես Հակոբյանն էլ ասում նոյեմբերի 9-ում կա, լավ խորացեք կտեսնեք ոնց է ինչա։ Ուրեմն կոնկրետ այդ տարածքների հետ կապված, ճանապարհի հետ կապված Գորիս Կապանի չկա։ Չկա այդպիսի բան։ Ես վական լավ խորացել ենք եւ տողատակն էլ ենք կարդում։ Իմ ռազմական մասնագիտություն նաև տողատակեր կարդալ են, չգրված բաները բացելն է։ Այդպես չի որ գրված, այսինքն դու ունես պարտավորությունը։ Ես կարծում եմ Փաշինյան Նիկոլը ամենայն հավանականությամբ կամ գրավոր կամ բանավոր ունի պարտավորություն հանձնելու։ Այդ հանձնելու մեջ մի մասը կռվով է հանձնում։ Օրինակ այդ երկու բարձունքը շատ կարևոր է, ստրատեգիական, ռազմավարական շրջանցությունով բարձունք։ Այդ բարձունքը չէր կարող հանձնել հենց այնպես, ինչպես այն 4 հենակետերը։ Ինչպես ոտքով որ եկան ադրբեջանցի, կա մերոնք ասին, բայ կներեք, մենք սխալմամբ ենք ստեղ, մենք գնացինք։ Լավ, այս ասոլիսից ինչ հետևություն արեցիք։ 1 Սոչիում դե հանդիպեն վաղը 2 եւ ինչ է սպասվում, այսինքն գնում ենք այնտեղ
Ինչի համար։ Որպես պարտված երկիր գնում ես ցանկացած պայման, որը թելադրվելու է քեզի կատարածես։ Ցանկացած փաստաթղթի տակ ստորագրություն ադրվելու։ Բայց 20 անգամ ասեց չենք ստորագրելու հարկադրանքի տակ։ Եվ դուք հավատում եք իր խոսքին։ Ես օրինակ չեմ հավատում, առայս որ դրա բոլոր հիմքերը ունեմ չհավատալու։ Ինքը գիտեք, այս 3 առաջ նոր այդ ասուլիս կոչվածը ներքին սպառման համար էր։ Այսինքն մարդքան համոզելը, որ ինքը այդքան բաց չի, որ ինքը շատ սրծավ է, որ ինքը պայքարիստ է։ Երկրի կառավարիչը իր համար կրեդո որպես չափորոշ դա պայքարողն է։ Պայքարը գործողություն չի։ Կառավարիչը պետք է ունենա գիտելիք, կրթություն, արդյունքներ։ Բայց չընկճված չէ՞ մեր պետությունը։ Չէ, այդ ինքը խղճահարություններ ուզում առաջ բերել, ասում էր դա ախր գնալու եմ էլ այնտեղ իմ վիճակը այդքան վատ է, այդքան լավ չի, հիմա ինձ այդպես թեթե վրայերթեր մի արեք, թեև տասնյակներով դրա վերաբերյալ Արմեն Աշոտյանն էլ ասեց, ես էլ ակնհայտ մի քանի ստեր այդ առաջին անգամ լսում ես ակնհայտ մանիպուլյացիաներ եւ ստեր ինքը ակնհայտ սուտ է խոսում։ Ներքին սպառման ինչ խնդիր ունի Փաշինյանը, պարոն Նապետյան, ես չի որ էլ էսա բունտը անելու ժողովուրդը։ Ինչ սպառ։ Ուրեմն որ պահին, չէ, այդպես չի, հիմա բունտի խնդիր չի։ Տավուշեցին չի տեսնում ադրբեջանական դրոշը, իր հեչ վեճը չի։ Այդպես չի, ես չէ, այդպես չի։ Այս համակարծիք չեմ։ Այո, կան մարդիկ, որոնք համակարծիք են պաշարված բերթի ամրոցները դռները բացել եւ այդ քաղցած վիճակը, պաշարված վիճակը, հա, զոհերի վիճակը չլինի։ Թշնամուն ներս թողել, իր խոնարհումը եւ թշնամու իշխանությունը ընդունել եւ ապրել։ Հիմա Փաշինյան Նիկոլը այն ղեկավարն է, որ այդպես է անում։ Ինքը դարպասները բացել է արդեն։ Հիմա այստեղ կան մարդիկ, որոնք ասում են, չէ, մենք այդ դարպասները ուզում ենք փակել, ինչ էլ որ կանք ներսը պայքարել։ Հայ քիչ են այդ մարդիկ։ Դե ուրեմն քիչ են, վերջին հաշվով կունենանք այն ինչ որ կունենանք։ Իսկ Փաշինյան Նիկոլի կարծիքը որիցը մեկը չի արցնելու։ Ես ուղղակի հիշեցնեմ ձեզ 45 թվականի մայիսի 8-ին Բերլինում, երբ Գերմանիան ցամաքային զորքերի հրամանատար կար Քեյթել, գեներալ ֆելդմարշալին ստորագրեց իր երկրի պարտությունը մի կողմից, մյուս կողմից պայմանները անվերապահ կապիտուլյացիա, մյուս կողմից ստորագրում էին հաղթող երկրները, երբ Ֆրանսիայի ներկայացուցիչը մոտեցավ որ ստորագրի, ասենք Քեյթելի մոտ շատ բնական զարմանք առաջացավ, հարցով դիմեց, ասեց մենք Ֆրանսիային էլ ենք պարտվել։ Փաշինյան Նիկոլը բոլորին է պարտվել։ Փաշինյան Նիկոլը պարտվել է առաջինի ինքը իրան, որտեղ իրեն թվում էր, որ ինքը այնքան խելացի է, որ կարող է այս ծանր վիճակում Հայաստան կառավարի եւ այդ գայթակղությունը խելացի լինելու, հա, ասենք մի փոքր ճարտարախոսում կարողանում է այսպես լեզվի մարզանքով ավելի թույլերին դիմացինին խեղճացնել եւ այլն, իրան թվում է թե քաղաքականությունը, պետությունները, հարաբերությունները այնպես է, որ կարող է այդպես ան, իրան բերել են իշխանության, բայց բերողները գիտեն ումն են բերել։ Այսինքն մարդը ամբողջովին խոցելի է, ամբողջովին։ Չունի գիտելիք, մեծամիտ է, ամբիցիոզ է, փառասեր է, դյուրագրգիռ է, խաղաղություն չունի ներսը, խորագիտություն չունի, կամ այն թույլ որակներ ունի, նենգա եւ այլն, այսինքն այս կարգի մարդը երկրի ղեկավար եթե լինում է, այդ երկիրը վաղ թե ուշ են պատերազմում լինի, վաղ թե ուշ պարտվում է։ Իդեպ սկզբունքորեն մեծ հաշվով նույն որակներ ունի նաեւ Արայիկ Հարությունյանը, մի քիչ ավել, մի քիչ պակաս, դուք ուշադրություն դարձեք։ Այսինքն այդ երկու մարդիկ իրապես այն որակներն են, որոնք որ պատերազմող երկրում եթե ղեկավար բերես նշանակես այդ երկիրը քանդվելու է, այդ երկիրը պարտվելու է։ Ես չեմ ուզում առյուծների ու ոչխարների առաջնորդության մասին հայտնի ասացված կանեմ, բայց իրականում փաստացես է։ Պարոն Նապետյան, վերջաբան դուք ասացիք որպես ամփոփում, հա, Փաշինյանը գնալու է, ինչ դեմ են տալու, այն էլ ստորագրելու է, արդեն ըստ ձեր վերլուծության քարտեզները տրված, այն քանգիր գիտի։ Տավուշում եւ այլն, իդեպ ընդեղ էլ Կասոլիսում ասեց, որ կասկածներ ունեմ անկլավների մասով եւ այլն։ Հիմա վերլուծություն կարդացի, որտեղ նշվում էր հետեւյալը, ինչա կատարվում, հա, ներքաղաքական մեր դաշտում, որ նոր հեղափոխություն են պատրաստում ուկրաինական սցենարով, համաձայն եք։ Ես կարող եմ ասել, որ այնուամենայնիվ Փաշինյան Նիկոլը ստորագրելուց հետո ինքը այդ բառը չասեմ օգտագործված բանի նման դեն անեցվելու, սկզբունքորեն ինքը այլևս ոչ մեկին պետք չի լինելու։ Մավրը արեց իր գործը, մավրը կարող է հեռանալ, բայց նրանք ովքեր որ հանգիստ որոշողները երբ որ որոշեն Փաշինյան Նիկոլը կասի ճիշտ է այդպես, ես գնացի։ Ու ինքը գիտի այդ ասողները երբ որ իրան ասեն, ինքը չի կարող ասել չէ։ Հիմա իրեն փոխարինողներ են պատրաստում, մեկը չէ։ Ընդ որում ես վերջերս ի զարմանս ոչ միայն ինձ, այլև քիչ թե շատ քաղաքականությամբ զբաղվող կամ առավել իրազեկ
ներքաղաքական գործընթացների մարդկանց ի զարմանս մեզ տեղական ինքնակառավարման մարմիններում ընտրություններում այսպես անցողիկ տեղեր ավերցնում, ասենք ավականիում եւ այլն, մի կուսակցություն, որի մասին երևի այդ կուսակցության ղեկավարների ընտանիքի անդամներ անգամ չեն լսել, որը, այսպես ասենք, Ռուբեն Վարդանյանի հովանու ներքո է։ Եվ այս վերջերս շատ ինտենսիվ շրջանառության մեջ մեկ մարդու անունն է մտնում, որը ամենայն հավանականությամբ իր չեզոք դիրքով, իր ամբասիր ծառայությամբ, իր պրոֆեսիոնալիզմով, իր Հայաստան նվիրվածությամբ լավագույն տեխնացուն է, դա այդ գնահատական արևմուտքն է իմ կարծիքով տալիս, նրանք ովքեր օգտի բերեն, խոսքը Արման Թաթոյանի մասին է։ Եվ հոկտեմբերի սկզբներին պատահմամբ, թե ոչ, Արման Թաթոյանը եւ Ռուբեն Վարդանյանը, ասենք, արժանացել են ընդունելության կաթոլիկ աշխարհի հոգևոր առաջնորդի եւ Մեծ Բրիտանիայում անգլիկան եկեղեցու հոգևոր առաջնորդի կողմից։ Այս վերջերս Արման Թաթոյանը նաեւ բավականին բարձր պարգևներ ստացավ իր գործունեության համար։ Եվ ես կարծում եմ, որ հաջորդ փոխարինող Փաշինյանին տեխնացուների մի խումբը դա Ռուբեն Վարդանյան, Արման Թաթոյանն է։ Ընդ որում Ռուբեն Վարդանյանը ամենայն հավանականությամբ կատարելու է այսօր Վրաստանում Իվանիշվիլիի դերը։ Այսինքն ինքը նշանակող հանող է։ Ասենք վարչապետ նախագահ ինքը կնշանակի, բայց ասող ինքն է լինելու։ Ես կարծում եմ, որ այսօր այդ է պատրաստվում, թեև սկզբունքորեն չեն բացառում նաև Պարիսպային այլ տարբերակներ ունեն Փաշինյան Նիկոլին փոխարինող։ Իսկ հեղափոխական մեթոդով, այսինքն փողոցն է ստիպելու, թե ինչ որ մի Հա, բայց այսքան լիցք կա։ Հիմա պատկերացեք, քիչ թե շատ, բայց մի ժողովրդի մեջ այդ պարտվածի, կորցրածի, ցավի, զրկանքի, նվաստացման, արժանապատվության կորստի, այսինքն ինչքան բաներ կա կուտակած։ Ամեն մեկի մոտ կա քիչ թե շատ, ավել կամ պակաս չափով, մեկը արտահայտում, մեկը չէ, բայց այդ լիցքը կա։ Հիմա այդ լիցքը պիտի, ինչպես ասում են, գոլորշումն բաց թողնվի։ Ես կարծում եմ, այո, այդ փողոցով նաև պետք է լինի, նաև կուսակցություններ եւ այլն, քաղաքական շարժումներ եւ ասենք հիմա իրենց մեջից ընտրում են, որ լավագույն հարմար տեխնացուն Արման Թաթոյանն է, օրինակ, անբասիր անձնավորություն, հրաշալի, ընտանիքի հայր, քրիստոնյա եւ այլն, բազում, այ արևմուտքը ճանաչում է, արևելքը ճանաչում է, բոլորը պարգևներ են տալիս։ Բա իշխանությունը։ Ինչ իշխանություն։ Մեզ հարցնող չկա։ Հա, դու ես մեկ ճարաճ ասեցի, չէ։ Մենք ասեմ այսպես, աշխարհի այս խաղի մեջ մենք անգամ բան չէինք, սուբյեկտ չէինք կառավարման, օբյեկտ էինք, բայց այդ օբյեկտը ինքը աշնանաբար երբ որ գործոններ է ձեռք բերում, ինքը աշնանաբար կարող է օբյեկտից կառավարելի վիճակից դառնա կառավարիչ վիճակ, սուբյեկտի։ Եվ երկու գործոնը մեր ձեռքից Փաշինյան Նիկոլ Ամինչարից, որ մեկ գործեցինք, մեկը բանակներ, մյուսը Արցախ։ Մեր ամենակարող ֆեյքերը, ում ասես, կարող են ցեխոտել, մրոտել եւ փչացնել։ Չեք կարծում, որ ինչ այս տեխնացուներին եթե իշխանությունն ուզենա իշխանությունը, իսկ իշխանությունը Փաշինյան Նիկոլի մոտ, հա, դուք առ այսօր այդպես եք կարծում, հա, իրան ժեկի պետի մակարդակով տված է իշխանություն։ Ես ուրեմն 18 թվականին, քանի որ ավարտում եմ, ուզում նորից այս փաստ արձանագրել։ Հրապարակավ ասել եմ, որից արձագանքի իր ապարատի կողմից չէր, ասել եմ Փաշինյան Նիկոլը ամեն շաբաթ իշխանություն բերելուց հետո ԱՄՆ դեսպանությունից հանձնարարականներ է ստանում 25, 30, 40, մինչև 80 կետ առաջարկությունների տեսքով, որից հետո Փաշինյան Նիկոլի աշխատակազմը այդ առաջարկություններին գրավոր պատասխանում է։ Ասի, եթե ես զրպարտում եմ, նման բան չկա, թող իմ նկատմամբ որոշակի գործընթաց սկսի։ Ես մի քանի օրինակ այդ գրություններից ցույց կտամ, հրապարակեմ։ Մասնապես ներքաղաքական կյանքի, Արցախի հետ կապված, եկեղեցու հետ կապված, արժեհամակարգի հետ կապված։ Ինքը հանձնարարականներ, ընդ որում հանձնարարականները նաև ուղղորդված հանձնարարականներ, որ այսպես պիտի արվի, չի թելադրվում, բայց երբ որ կարծում ես, հասկանում ես, ճանապարհը ցույց տրված է։ Այնպես որ Փաշինյան Նիկոլը, եթե մենք մտածում ենք, այո, իրան թույլ տրված է, այն ամենածանր տեղերում ասում են, թե դու որոշում կայացրու, իմանալով որ 101%-ով Փաշինյան Նիկոլը սխալ որոշում է կայացնելու։ Եվ ինքը այդ սխալ որոշումները կայացնում առ այսօր։ Ինքը մեկ խնդիր ունի ժողովրդին համոզել, որ այն բոլոր պարտությունների, կորուստների, ցավի, զրկանքի, ապագա կորուստների համար, որ մենք ունենք, ինքը այդտեղ մեղավորություն դե այնքանով որքանով։ Ոչ ավել ոչ պակաս։ Իրեն էր արված։ Մինչև այո, ամեն ինչ նախապատրաստված էր, որ այս բոլոր լինի։ Ընդհանրապես վերջում կասի տղերք, ինձ ես որ գործակալ էի, ինձ դեմ տվեցին կոմպրոմատներ, ասեմ թե գնաս, այս բաները անես, ասում եմ, ես չէի կարա չանեի։ Ընտանիք կա, երեխա կա, կոմպրոմատները շատ ճնշող էր, ստիպված գնացի, ինձ ներող կլնեք էլի։
Այդպես կարող է Սոչին ճակ, այսինքն ասենց ասենք քաղաքական առումով Փաշինյանի կարապի երկն է, հա, եթե ստորագրել։ Չեմ կարծում։ Միայն ստորագրել չէ, ինքը Բրյուսելում դելիմիտացիա, դեմարկացիա ինքը գործընթաց է։ Մի օրում չէ լինում, իսկապես դա գործընթաց է։ Ես կարծում եմ գոնե Հայաստանի Ադրբեջանի հետ կապված բոլոր խրթին հարցերը, որտեղ հայկական կողմից շուտ բաներ պիտի կորուստներ ունեն, հա, այդ բոլոր կորուստները լինելու է արձանագրելով մի փաստաթղթեր, որի տակ լինելու է միմիայն Փաշինյան Նիկոլի ստորագրությունը, ոչ այլ ոքի։ Քանի դեռ այո, ինքը տալու է, հիշում եք, այս տաղավարից շատ վաղուց, երբ որ ասի, մինչև տարվա վերջ Փաշինյան Նիկոլը այդ տարածքների հանձնման հետ կապված փաստաթղթեր կստորագրի։ Այդ պատերազմից հետո երբ որ ինձ հրավիրեցիք եւ այդ առումով վերնագիր եք դրել։ Հիմա այդ գործընթացի մեջ է, դա կլինի դեկտեմբերին, դա կլինի հունվարին, բայց գործընթացը ինքը այդպես գնում է։ Ընդ որում այդ գործընթացը շատ վտանգավոր է մեզ համար, գիտեք ինչի։ Ռուսաստանի Դաշնության նկատմամբ արևմուտքը սկզբունքորեն չի բացառում սանձազերծելու է շուտով այս տարվա վերջ, մյուս տարվա սկիզբ պատերազմ Ուկրաինայի ձեռքով։ Երբ Ռուսաստանը ստանա հարված Ուկրաինայից ագրեսիայի տեսքով, ես չեմ բացառում, հաշվի առնելով, որ մեր բանակի պատրաստվածությունը փայլուն չի Ադրբեջանի, գոնե Թուրքիա չեմ ասում հիմա, Ադրբեջանի զինուժի դեմը գործնականում առնելու, այդպես խնդիր, չգիտեմ, երևի դրված էլ չի, ապա մենք կարող է նաև մեր հարևանից լուրջ խնդիրներ ունենանք, ներառյալ նաև որոշ առարկայական տարածքներում մարզեր ուղղակի մեզանից կտրելու։ Հիմա նույնիսկ այս պայմաններում ես ասում եմ Փաշինյան Նիկոլ պատրաստի երկիրը ավելի վատթարագույն է, որտեվ երբ սկսի հունվար, փետրվար ամիսներին կամ դեկտեմբերին Ռուսաստանի դեմ լուրջ գործընթացներ, ապա Թուրքիան եւս հանձնարարականներ կարող է ստանա մեր ուղղությամբ գործողություններ անել, իհարկե Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողների միջոցով։ Բարդ բաներ ասացիք, որոնց մասին արդեն ռեգիոնալ առումով կխոսենք հաջորդ հանդիպմանը, շնորհակալություն։ Ռազմական փորձագետ Հայկ Նահապետյանին էինք այսօր հյուրընկալել, շնորհակալություն ուշադրության համար։